Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքդ տալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Նոր գդագարանին մեջ հաջող կանտիբինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետեւյալ խոսքին. Ով որ ականջ ունի լսելու, թող լսե։ Վստահ եմ, որ սիրելիներ, Հիսուսի ժամանակ ապրած մարդիկներ են շատեր, եւ այսօր էլ մարդոց մեջ շատեր, այս խոսքը լսելով իրենց ականջները պիտի բռնեն, երկու ականջները դեսնելու համար, որ ականջ ունին, եւ արդյոք ինչ ասել գուզե Հիսուս։ Սիրելիներ, Աստված մեզի երկու ականջներ տված է, որպեսզի լսենք, եւ տված է մեկ բերան, որպեսզի խոսենք։ Երևակայեցեք, որ ճիշտ հակառակը լար։ Այսինքն Աստված մեզի տված լար մեկ ականջ եւ երկու բերան։ Վստահ եմ, որ ուրիշներու հետ գրվելու ժամանակ պիտի չունենայինք, որ դե բերանը բերանի թեմ պիտի գրվեր։ Մինչեր Աստված երկու ականջ տված է, որպեսզի լսենք, իսկ Հիսուսի սուրբ խոսքը սիրելներ հոգևոր ականջներու մասին է, ներքին ականջի, այսինքն այն ներսի ցայն ականջին, որ գլսե եւ գմբռնե, գահասկնա ըսվածը։ Իսկ ինչն է ըսվածը։ Մեզի ըսվածը, սիրելիներ, իմաստության խոսքեր են։ Աստվածաշունչը ամբողջությամբ իմաստության գիրք է։ Եվ ադուր համար ունի աստվածաշունչը իր մեջ իմաստության հատուկ բաժիններ։ Օրինակ Սաղմոսներու գիրքը, Արագած գիրքը, Ժողովողի գիրքը, Երկերկոցը, Սիրակի գիրքը եւ այլն։ Ուրեմն լավակույն եւ մեծակույն թասը մարդուն, որ մարդ կարողանա լսել գիտնալ։ Ոդե որքան չկարողանանք լսել, այնքան պիտի սխալինք մեր կյանքի մեջ, իսկ այն որ լսել գիտե, դասը լսել գիտե ու մեկ խոսիլ գիտե, անիկա երբեք չի սխալիր, անիկա իմաստուն է։ Եվ Աստվածաշունչը գսե, հատկապես Արագած գիրքը, որ մարդ պետք է խրատ լսե։ Այսօր հաջող ծնողներ կքանկադին ու գսեն, զավակս խրատ չուզել լսել։ Սիրելի ծնողներ, ձեր զավակները սկսեք խրատել, երբ անոնք դագավին փոքր են։ Եվ խրատի գիրքեր կարդացեք, Աստվածաշունչ կարդացեք ձեր զավակներուն, որովհետև իմաստության սկիզբը դիրոջ վախն է, ինչպես սկսե Արագած գրքի առաջին գլխու 7-րդ համարը։ Խրատը շատ կարևոր է, եւ Արագած գիրքը, երբ կարդանք, ամեն ուրեք, ամեն վարգյան, ամեն քայլափոխին գսե, զավագս, քու հորդ խրատը մտի գրե, քու հորդ խոսքերը մտի գրե, որպեսզի իմաստություն գտնես։ Արագած 12-րդ գլխու առաջին համարը գսե, այն որ գիտե խրատ լսել, անիկա գիտություն գունենա։ Իսկ 19-րդ գլխու 20-րդ համարը գսե, խրատս լսե, որպեսի ապակային իմաստուն մարդ ըլլաս։ Եվ բազմաթիվ են խրատական խոսքերը Արագած գրքի մեջ, գարտացեք եւ շատ բան պիտի սորվիք։ Ես կուզեմ ցեզի այսօր բատմել հետեւյալ իմաստուն բատմությունը, խրատական բատմությունը։ Խիգար անունով իմաստուն մարդ մգար։ Օրմը այս իմաստուն մարդը երեգոյան հյուր գունենա։ Եվ այս հյուրը, երբ գասնի խիգարի իմաստուն մարդուն, ծարաները ամիջապես այդ հյուրը ներս կընդունին, անոր ձերքերը ոտքերը գլվան, անոր էշուն ճաշ կգերցնեն, եւ խիգարը այս մարդուն անգոչ հյուրին, որ իր դուն եկած է, գսե, լսե, գսե, ես այսօր թակավորի մոտ հրավիրված եմ, եւ չեմ ուզեր քեզ այստեղ թողնել, որովհետեւ չվիրավորվես, բայց կուզեմ հետս գաս, գիտեմ որ դու ազնվականներու հետ ճաշի նստած ես, բայց վնաս չէ, մի վախնար, քաչալերվե, բայց քեզի 3 խրատներ կուզեմ տալ, այդ խրատներես դուրս չելես։ Այս մարդը, որուն անունը Ամիր էր, գուրախանա, գսե անպայման, քո խրատներդ մտի գիտեմ։ Խիգարի մաստունը գսե, խրատ առաջին, քո դեղդ ջանցիր, երբեք վերը չնստիս, որպեսի հանգարճ չլա, որ
ուրիշ քեզ մի ավելի մեծերը կան եւ մինչեւ վարի երթաս։ Խրատ 2 Երբեք մարդոց խոսքերու մեջ չմիջամտես։ Քեզի ինչ որ հարցվի, միայն այնադեմ պատասխանես։ Դասը հարցվի, մեկ պատասխանես։ Ուրիշերու խոսքին քիթը չմտցնես։ Եվ խրատ 3 Մինչև որ քեզ մե ոյը մեկ բան չհարցվի, դու ոյը մեկ կորց չկատարես։ Եվ որ քեզի բանը հարցվի, այնադեն կորցը կկատարես։ Այս ամիրը գխոստանա, որ խիգարի խոսքերը մտիկ միտենե։ Եվ միասին երթան թակավորի մոտ։ Թակավորը երբ կտեսնի խիգար իմաստունը, անմիջապես զինք գրավիրե, որ իր գողքին բազմի։ Եվ խիգար երբ կպազմի, այս ամիրն ալ երթը անմիջապես խիգարի գող կգնստի։ Եվ երբ կսկսին բալադականները իշխանները գալ, կամաց-կամաց այդ ամիրին գիչեցնեն մինչև թուրին մոտ։ Իմաստուն խիգարը միտքեն գսե, այս բարեկամս, այս հյուրս առաջին խրատս չգրցավ պահել։ Եվ կսկսի ուրախությունը, քեֆը, խոսակցությունը, ուկան համատամ խորոդիկներ, քինին, եւ այնքան թունդ քինին, ամիրին գքինով ծնեն, որ գսկսի ապեղ ծպեղ ծնորված մարդուպես խոսին, ամենու խոսքին մեջ մտնել, քիթը ամեն ինչի մեջ մտցնել, ըսկսի լինք զինքը քովապանել զուր դեղը, ասելու համար, որ ինքը արույցի պերաններ բադրած է, ինքը իր գինը ձեծած է, ինքը էշ կողցած է, ցի կողցած է, եւ այլն այսպիսի անհետ-հետ բաներ, եւ շուրջիները, սեղանագիցները գսկսին զզվիլ իր մե, ամեն մարդ գլուխ դարձնել, բայց ինքը գսկսի ավելի խոսիլ, ասելու համար, որ ինքը այնպիսի խորոդիկներ գերած է, այնպիսի սեղաններու վրա նստած է, այնպիսի քինիներ խմած է, որ այս թակավորին սեղանը աղքատ է իր գերածին, իր դեսածին թիմած։ Եվ երբ գասնի ընտրիքի այն փում բահուն, երբ թակավորին արի զորավոր որսորդը եղնիկը որսացած էր, եւ խոհարարը համով բադրաստած էր զայն եւ մեծ ըսկուտեղի վրա փերած էր, թոնիրի մեջ լավ մը եփած էր, եւ սովորությունը այն էր, որ այդ ըսկուտեղի այդ ապսեի վրա փերված նախ կփերվեր այդ որսորդին դիմաց, եւ որսորդը ինքն էր, որ իր ցերկո պետք է գդրեր Փաշներ նախտակավորին դար եւ ապա հյուրերուն։ Եվ երբ ցարանգը բերե ու գտնե այդ զորավոր որսորդին դիմացը, մեկնած ժամանակ որսորդը գտարնա եւ ցարային գսե՝ «Ներողություն, տանագը մորցած է, տանագը բեր»։ Երբ ցարանգ երթա տանագը բերելու, այս ամիրը ամիջապես իր գողեն, իր թաշունը գանե, առանց ոյե մեկը փամսելու, գառնե թաշունը եւ եղնիկին փորի մեջ գխոթե։ Այդ ժամանակ ամենքնալ զզվան կարդայդեն, ցանցույթ կարդայդեն, եւ թակավորը դեսնելով իր հյուրերուն նեղությունը, գհրամայե, որ այդ անձանոթ հյուրը զնդանի մեջ նետեն։ Սիրելիներ, խիգարի մաստունը միտքեն գսե, ափսոս, հակառակ որ ես իրեն խրատներ դվի, բայց ինքը հիմար եղավ եւ իմ խոսքերս հովին կամուն դվավ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, խրատ չլսողը ճիշտ կնմանի հիմարին, իսկ խրատ լսողը իմաստուն մարդուն։ Խրատները, սիրելիներ, դրված են, որպեսի մարդը քիտնա իր դեղը, ճանչնա իր անձը, քիտնա երբ պիտի խոսի, ինչպես պիտի շարժի։ Խրատ լսողը, սիրելիներ, քանց գտնողի պես փամմն է։ Խրատ լսողը իմաստություն գունենա Եվ իր ցանկը գաբրի այնպես, որ երբեք չի զղճար։ Իսկ այն, որ չի գիտեր խրատ լսել, այն, որ ինքն իր անձը գուզի առաջնել եւ գվստայի իր խելքին, անիկա բիդի նմանի հիմար մարդուն, որ դժբախտաբար անոր վերջավորությունը գործանում բիդելա։ Հետևաբար, սիրելի քույրեր, եղբայրներ, խրատեցեք ձեր զավակները։ Թուգալ խրատ լսեցեք, աստուծո խրատը, իսկ աստուծո խրատը գուկա սուպ քիրքեն,
աստվածաշունչ են։ Գարտացեք աստվածաշունչ, գարտացեք հատկապես Արագած գիրքը, Սիրակի գիրքը, գարտացեք Սաղմոսները, այնտեղ խորունգ խրատներ կան, սիրելիներ, աղոտներ կան, որովհետև ով որ խրատով գլեցվի, ով որ հանճարով գլեցվի, անիկա աստվածային իմաստությամբ գլեցվի։ Հետևաբար մի արհամարեք խրատը, այլ խրատը սիրեցեք, հարկեցեք խրատը, ձեր սրդի մեջ արեք, ձեր ականջին օղրեք, ոսկի օղրեք, ինչպես կսե Արագած գիրքը, եւ այնադեն երբեք պիտի չզղջակ։ Գավարդեմ այսօրվան խորհրդածությունը գրգին անգամ հիշեցնելով մեր Տեր Իսուս Քրիստոսի սուրբ խոսքը, ով որ ականջ ունի լսելու, թող լսե։ Սիրելիներ, փանանք մեր հոգի ականջները, որպեսզի Աստուծո խոսքը թափանցե մեր սրդին, մեր հոգին, մեր էության մեջ, եւ մենք կարողանանք սրբության կյանքով ապրել։ Բարի եւ օրդնյալ շաբաթավերջ ձեր բոլորին, Աստված ձեզ առատապես թողորտե։